Այսօր իշխող կուսակցության ներկայացուցիչն է Տարոն Մարգարյանը, ինքը բոլոր լծակները վարչական օգտագործում է, իր կարոզարշավ ավելի ճող, գեղեցիկ, չգիտեմ, երկիչների ներառելով եւ այլն եւ այլն։ Ես չեմ ուզում դրան անդրադառնալ, դա չոր չի պիտի բարձրացնի իր հեղինակությունը։ Մարդիկ գնում են, այսպես ասած, շոուի վերածված իրենց կարոզարշավի նայում են, ուրախանում են, ծափ են տալիս, գնում են։ Եվ նրանք ամեն օր ներկայացնում են, թե մեզ այդ կան մարդիկ, որոնք հայտնի մարդիկ են հասարակության, իսկ երկիր ծիրանի մարդիկ են, որոնք անհայտ են։ Այսպես ասեմ, ցանկացած մարդ կարող է հայտնել նաև իր արտադրող գործերով։ Մեր կուսակցության մեջ կան մարդիկ, որոնք կարիք չունեն այդ հայտնի լինելու կամ այս խնդիրը չենք մենք հետապնդում։ Ես այսպես ասեմ, ինչպես ասում էր Մաքիավելին, ամեն մարդ պիտի ինքը իրենից սկսի եւ ճիշտ հաջողում է այն մարդը, որը կարողանում է ժամանակ իրավիճակին համապատասխան գործել։ Հիմա մենք սկսում ենք մեզանից փոխել այս երկիրը, փորձում ենք անել այն, ինչ որ չի արվել մինչև հիմա։ Եթե հանրապետական կուսակցության ներկայացուցիչ Տարոն Մարգարյանը մտածում է, որ ինքը ամեն ինչ արել է, ուրեմն հիմա պիտի ապրեինք ազատ երկրում, ոչ միտեղ չպիտի կախվածություն լիներ, միտքը պիտի ազատ սավառներ մեր երկրով մեկ, բայց բոլորդ էլ հասկանում եք, որ ես խոսում եմ ըստ էության, չկա նման բան։ Բոլորիս ցավոտ տեղը ոչ ազատ միտքն է։ Դա եւ լրագրության վնագավառում է, դա եւ դպրոցում է, դա եւ մանկապարտեզում է, դա եւ բոլոր հիմնարկներում է։ Փորձի որևէ ուսուցիչ ընդվզի իր տնօրենի դեմ եւ նա աշխատանքից հեռացում է։ Այդպիսի փաստերը մենք ականատեսենք եղել բազմիցս, ես ինչ-որ նորություն չեմ պատմում։ Իսկ կարոզարշավի հավասար կամ լինել չլինելու խնդիրը դա մենք չենք հետապնդում։ Մենք ունենք մեր էլեկտորատը, որը մեզ պիտի ընտրի, մենք դրանից գոհ ենք, մենք աշխատում ենք իրենց հետ, այնպես չի, որ մենք իրենց պարտադրում ենք։ Մեր ծրագրերը մենք շատ պարզ ձևով, պարզագույն լեզվով խոսում ենք, ցանկացած մարդուն հասանելի եւ մաչելի լեզվով։ Այսինքն մենք չենք ուղղացնում թվեր, մենք չենք հորինում, մենք խոսում ենք ըստ էության եւ փաստերով։ Բոլորը գիտեն Զարուհի Փոստանջանի գործունեությունը, որտեղից է եկել, ուր է գնում եւ ինչ նպատակ ունի։ Մեր նպատակն է այս երկիրը այսօրվա ճգնաժամային լճացման վիճակից հանելու։ Գուցե ծաղելի թվա, որ ես ասում եմ երկիրը, բայց մենք գիտենք, որ բնակության մեծ մասը Երևանում է կենտրոնացած եւ մտավորականության մեծ մասը, այսպես ասեմ։ Սա, ինչպես ասում են, քաղաքպետության նման մի բան է դառնում։ Դրա համար մենք կարևոր խնդիր ունենք այսօր լուծելու։ Ինչպես Հայկը ասաց, սա նաեւ քաղաքական է, այո։ Որտեղ որ ոչ թե մենք հետապնդում ենք զուտ քաղաքապետ ընտրելու կամ ավականի այդ անդամները, ոչ։ Մենք հերոար նպատակներ ունենք դրական առումով։ Շատ բան կա փոխելու, պիտի փոխենք բոլորս։ Սկսենք մեզանից եւ փոխենք աշխարհը։ Այն նշում եք, ունենք մեր ընդրադառնացած, ինչքան է կազմում ձեր ընդրադառնացած, արդյոք հնարավոր է մեծամասնություն կազմել։ Դերևս ոչ մի քաղաքական գործի չի կարող ընտրություններից առաջ որոշել իր ընդրադառնացածը որքան կլինի։ Մենք ունենք համակիրների շատ մեծ բանակ։ Մարդիկ խոսում են, ասում են, անգամ զարհու ձերքերն են համբուրում, երբ որ մենք գնում ենք ընտրական քարոզարշավի։ Ես խոսում եմ այն մարդկանց մասին, որոնք իրոք չեն վախենում իրենց միտքը արտահայտել, իսկ դրանք շատ են։ Իհարկե կան մարդիկ, ես ձեզ մի օրինակ ասեմ, գուցե շատ զավեշտալի կթվա, բայց ուզում եմ պատմել։ Երբ որ մենք այս ընտրություններին հավաքվել ենք, ես հանձնաժողովի անդամ եմ, հավաքվել ենք ժողովի, դե ծանոթանում ենք որևոր կուսակցություն է ներկայացնում, մեր մասնակիցներից մեկը լռում էր շարունակ։ Ինձ հետաքրքրեց, ասի կներեք, իսկ դուք որ կուսակցություն եք ներկայացնում։ Ինքը ասաց, դե հանրապետական, բայց այդ ինչ կապ ունի, մարդս մարդ լինի։ Սա զավեշտալի փաստը խոսում է այն մասին, որ անգամ այնտեղ կան մարդիկ, որոնք վախենում են ասել, որ իրենք հանրապետական են ներկայացում, որտեղ հանրապետական ունի արդարավոր կենսագրություն։ Սա խոսում է այն մասին, որ իրենց էլեկտորատը այդպես է մարդիկին, մարդիկան ինձ չցանկանալով են տղեն, որտեղ իրենց աթորից կամ իրենց աշխատանքից կարճացում։ Իսկ խոսել այն մասին, թե որքան կլինի, ես ոչինչ չեմ կարող ասել։ Դա արդեն վիճակագիրների խնդիրն է կամ չգիտեմ։ Ես խոսում եմ